բոլոր այն ՊՊԾ նախարարները, ըստ բանակից ազատվելու մասին խոսակցություններ անցած արտահերթի ժամանակ եղավ, որը պաշտոնապես հայտարարում եմ, բոլոր այն պաշտպանության նախարարները, ում ժամանակ փողով բանակից մարտ է ազատվել կամ զանգով, նրանք հայրենիքի դավաճաններ են։ Դա բոլոր ժամանակների մասին է։ Ես քեզ եմ ասում դալիճում։ Հենց պայքի ես էլ, արա, ես անվտանգության աշխատակիցներին ներս եմ հրավիրում։ Ընդմիջում, հայրենակիցներ, կառավարության ծրագիր կոչվող այս ձևական փաստաթղթին, որը բովանդակային առումով ոչ մի կապ չունի կառավարության ծրագրի հետ, կանրադառնամ իհարկե ելույթումս, բայց շատ կոնկրետ հիշեցումներ կան, որոնք խիստ պարտադիր են հիմա անելու համար։ Հիմա ազգային ժողովի ամբիոնին կանգնած անձնավորությունը ոչ վաղ անցյալում, կհիշեք հաստատ, հայտարարել էր, որ ինքը Ադրբեջանի ղեկավարության եւ ներքաղաքական իրականության մասին այնպիսի տվյալներ եւ տեղեկատվություն ունի, որ ցանկացած պահին, երբ ցանկանա, կարող է պայթեցնել Ադրբեջանի ներքաղաքական իրականությունը եւ ընդհանրապես ներքաղաքական իրավիճակը։ Ուզում եմ փաստել, որ այդ Ահաբեգիչ Ալիևը, զավթելով Արցախի 75%-ը, խաթարելով Հայաստանի անվտանգային ամբողջ համակարգը, հայտարելով, որ Երևանն էլ, Սևանն էլ, ամեն ինչն իրենցն է եւ Հայաստանի իշխանությունները խելոք ու սուսուփուս կստորագրեն Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը հավաստող փաստաթուղթ, մեր կողմից որևէ արձագանք չկա եւ այս անձնավորությունը շարունակում է սпасել չգիտես ինչին, որպիսի պայթեցնի այդ Ալիևյան կլանի ղեկավարած իշխանությունը։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ իհարկե որևէ կերպ հնարավորություն ընձեռված չի տեսնելու այն իրականությունը, որը հիմա կա այս դահլիճում։ Ուզում եմ ձեզ դրա մասին պատմել։ Հիմա այս անձնավորությունը իր հետ դահլիճ ա բերել ախրանիկներ, որոնք երբևէ ազգային ժողով չեն մտել։ Լրություն դահլիճում։ Ուրեմն Տիկին Մկրտչյան, ես ձեզ նախազգուշացնում եմ։ Այսինքն Ես ձեզ նախազգուշացնում եմ։ Ճշմարտությունը այդ կապիտուլյանտների կողմից ձայնը տեղ մի լսել։ Անջատեք Տիկին Մկրտչյանի։ Հիմա անջատեք Տիկին Մկրտչյանի բարձրախոսը։ Դա ձեր կապիտուլյան Հրաչյա Հակոբյան, նախազգուշացում, հաջորդ անգամ ձեզ դուրս կհրավիրեմ։ Լռություն, պարոն Սուքեսյան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, եթե ճիշտ եք գտնում, կարող եք արձագանքել։ Եթե ոչ, ինձ ուղված հարց չի հնչել, այնպես որ արձագանքելու անհրաժեշտություն չի։ Thank you.
Ես ուզում եմ դատապարտել այն, ինչ տեղի ունեցավ ռոպեներ առաջ այս դահլիճում, տեղի ունեցավ մի զարհուրելի, զազրելի մի տեսարան, երբ որ ռազմական համազգեստով, զինվորական համազգեստով մի քանի տասնյակ մարդ ուղակի հարձակվել էին մի աղջկա վրա և փորձում են հեռացնել։ Տղամարդում ոչ վայել վարքագից, հային ոչ վայել վարքագից։ Երկրորդը, դա տեղի ունեցավ հիմնական զեկուցողի արտահայտությունից հետո, որ քիչ են անում, շատ պետք է անեն։ Դա ես համարում եմ սադրանք, դա ես դա հրճակում եմ որպես հրաման անցնելու գործողությունների։ Դա տեղի ունեցավ, արձանագրենք ձեր խոսքից հետո։